Տղա ջան, ասենք, ինչ դերասան, մի փեշակ սովորի։ Հա ուզում եմ սովորեմ կոշկակարություն։ Եթե մի բան անես շատ լավ, ցանկացած բան փողը կլինի։ Արդյոք այսօր Հայաստանում գիտնականը ավելի շատ գումար է աշխատում, քան, ասենք, վարսահարդարը։ Շատ շուտ ավարտվեց իմ կարիերան փայտագործության, որովհետև մատս կտրեցի։ Գործ եմ ման գալի, որովհետև գործ չունեմ, ինչ անեմ հիմա, առևտուր է անում։ Այսինքն ես դերասանության կրթությունը ստացել եմ եւ վերջ, էլ բան չեմ անում։ Հա, ինքը անգյալ է ու բառադի է։ Իր պատասխանը միշտ կարելի է տալ իր երեսին։ Համալսարանի դզող քչողի բաժինը։ Չկա այդպիսի բան։ Այդ ում են ուստայի մոտ, ուստան մի քանի ամիս սովորում են եւ դառնում են։ Լավ դզող փչողը միջին բժշկից 10 անգամ լավ է գումար աշխատում։ Փեշակ չունի, բայց այնպես մասնագիտություն ունի, որ Չէ, եթե ունի ինձի մասնագիտություն, ծալած դրած մի կողմ Չէ, ունի կամ չէ, այն ով մեկին կամ այն չունի եւ մեկին։ չէ։ Արհեստի ֆունդամենտի վրա է կառուցվում արվեստը։ Արհեստ թե արվեստ։ Լույսը վառիր հերթական թողարկումը դիտեք այս կիրակի ժամը 21:30-ին Եվրոմեդիա 24 TV-ի եթերում։